این که انجوشگالو چونه اوه انجوشگاله اوه جوشگال چه یه اومه چگا جوشگالو چون نا تارنومه امناین امبارگشتوتیان ورسه انجوشگاله نایف هشتا سره انجوشگاله هاجوی که استانوم شادا خوصوتیونیت یه تادارگا پانوتیونیت نران تور گالیس تادارگا خوصوتیون و سرا خوصوتیونه نران هاجلی و دلیکنری کخصروتیونه نا ایر خیزاخوتیونه چوچاپرومه شادا گروتیان یه شاد خملومیچ هرابوروومه اوناین هاجوکنروف հակվում է դեպի ամաքուր խորուրդները, հաջույքներ սիրելու պատճառով անխոհեմության է դրվում, պարկի հետևից է ընկնում, երազում է մեծարանքի մասին, որպես մի բանի, որն արդեն իր ցերկում է։ Գանանց հանդիպելիս զվարճանում է, դարվում է նրանց գեղեցկությամբ։ Մարմնի քույնի պայծառությունը, ջոխությունը նրա խելկահան է անում, դեմքի բարեդեսությունը հիացնում է, մարմնի վայելչագազմությունը հմայում է նրան, գանանց և ծաղրապանների հետ զրուցելիս հաջույքից հալվում է, դեսածը վերհիշելիս երազում է, նրա մեջ հուշերը կերագայում են, նա մտքում հստակ պատկերացնում է կանանց դեմքերը, ցերկերի շփումը, մարմինների քրգախառնումները, անդամների հբումները, գրկոտ արդահայտությունները, թյութիչ ժպիտները, աչքերի խաղը, հագուստների շքեղությունը, մարմնի գեղեցիկ գույնը, շողոմ խոսքերը, շուրթերի սեղմումը, մարմնի հաջելիությունը, շարժումների արդահայճականությունը, հանդիպումների ժամանակ ու դեղը և այն ամենը, ինչը ծարայում է հաջույքներին։ Ահա թե ինչ է դրպասերն ու անժուշգալը վար քույներով պատկերացնում իր մտքում, հակվելով դեպի այդ խորհուրդները։ Երբ այդպիսի մարդը տեսնում է, որ ողջախոհության մասին քիրք են գարտում, մրայլվում է։ Երբ տեսնում է, որ հայրերը հավաքված խորհրդածում են օգտավետ բաների մասին, խուսանավում է և հավանության չի արժանացնում։ Հայրերի խստագրոն վարկը տեսնելիս վրդովում է։ Երբ բահկի մասին խոսք է լսում, ըմպոստանում է։ Միապանների հավակները նրան թուր չեն գալիս, իսկ երբ տեսնում է կանանց, բայծարանում է։ Հետ է առաջ է վազում, որպեսի իր ծառայությունները մատուցի։ Այդ ժամ նա երկելու ցայն էլ ունի, ունի նաև սուր խոսք ասելու և զվարճանալու ընդունակություն, որպեսի հաջույք պատճարի և ինքն իրեն, և ներկա գտնվող կանանց, և հաջելի ու հետաքրքիր կողմերով Երևան։ Մնչանքի մեջ նա դաղդգալի և դգար։ Այդ պատճառով դժբախտ և խղճուկ է նա, ով չունի ամենայն շուշգալություն և ժուշգալություն ամեն ինչում։ Այդ պատճառով եղբայրներ, լսելով թե ինչպիսին են շուշգալության բդուղները, և թե ինչպիսին է ժուժգալության հունցքը, հերու մնանք վերջիններից և վարվենք ժուժգալությանը։ Քանզի մեծ է ժուժգալության վարձքը և չիք սահման նրա մեծությանը։ Այդ պատճառով երանի նրան, ով իսկապես ժուժգալություն է ցերկ բերել։ Երանի նրան, ով հաստատվել է ամենայն առակնության մեջ և ճանաչել է պայլել բարի գործերով։ Երանի նրան, ով աստուն թաքուն անհաջող բաներ չի արել, այլ ծառայել է նրան ամենայն ճշմարտությամբ։ Երանի նրան,
ով չի դարվում ունայն խորհուրդներով։ Իսկ ինչ անեմ ես, եթե կովապանում եմ բոլոր արակինությունները, սակայն դրանցից ոչ մեկի մեջ չեմ առաջ դիմել, այլ դարիներս անցկացրել եմ բազմաթիվ արադաբոր գործերում։ Եվ իմ օրինագով էլ է կատարվում Աստվածը. «Վայ ձեզ, օրենսգետներ, որ մարդկանց դժվարագիր բերներ եք բարձում, բայց դուք ինքներդ մեկ մատով իսկ բերներին չեք դպչում»։ Ուգաս 11:6. Այդ պատճառով հայցում եմ ձեր համընդհանուր սերը, Քրիստոսով օրհնվածներ, դրախտի մասնագիտներ, ամենքը ճանաչեք հաջող լինել մեր Տեր Հիսուս Քրիստոսին, ով իր զորքի մեջ է անտամակրել ձեզ, որպեսզի ձեզանից ոչ մեկը չմերժվի անպտության և անհոգության համար։ Դուք բոլորդ, որ Քրիստոսի վերին շնորհով լծիդակ եք մտել, զգուշացեք մարմնի գամակատարներ լինելուց, որպեսի անպատասխան չմնակ ահեղ ադյանի առաջ, որտեղ բոլորին հադուցում կլինի թե բարի, թե չար գործերի համար։ 2 Կորինթացիս 5:10. Բայց վայ ինձ այդ ժամին, որովհետև պիտի ներկայանամ առանց սխրագործության։ Եվ ինչ անեմ ես այդ անխուսափելի հադուցման ժամին։ Երանի նրանց, ովքեր համարցակ գգանքնեն թադավորի առջև, ովքեր ասո ցերկից կընտունեն սրպազան բարգևը։ Բայց վայ նրանց, ովքեր ամոտահար գլինեն ադելի և անարժեք գործերի համար։ Օրինակ, ինչ արդարացում կարող է ունենալ փարասիրության, քորոզամդության, անհնազանդության, անհաշտության, օրովայնամոլության, թեթևամդության, շատախոսության, ինքնակլխության, մեծամդության, նախանցի, թշնամության, թյուրակրկրության, չարախոսության, բանսարգության մեջ մեղադրվողը։ Ինչ արդարացում կգտնի նա, ով կմեղադրի այդ կստնդների արատներում։ Ինչ կամ ինչ օգուտ և հաջույք են ստանում դրանցից, բայց և ինչ դժվար է դրանցից ազատվելը։ Այդ պատճառով բաղադում եմ ձեզ, եղբայրներ, չարացեք, որ ձեզանից ոչ մեկը չմեղադրվի այդ մեղքերից որևէ մեկի մեջ։ Քանզի երբ մարդ գիտակցում է իր ծանր մեղքերը, դա շատ լավ գիտեմ, դրանով իշխանություն է ունենում ինքն իր վրա, իսկ այդ մեղքերն ամենքն արհամարհում են որպես ոչինչ չնշանակող բաներ, ամեն ոք կամահարում է, մտածելով, որ դրանց մասին չեն էլ հարցնի։ Բայց հենց այդ արատներով է մեզ որսում Սատանան, քանզի այնպես է անում, որ մեզանից յուրաքանչյուրը անդեսում է դրանք որպես ոչինչ չնշանակող բաներ։ Ուրեմն, ճանաչեք, որպեսի այդ մեղքերի պատճառով ոչ չթարնաք, այլ ընդհակառակը ամենայն զգուշությամբ հետևեք ինքներդ ձեզ, որպեսի փառավորվեք Քրիստոսի հետ, նրան պարգ հավիտյանս հավիտենից ամեն։ Սուրբ Եփրեմ ասորու շահեգան խրատներից։ Օրվա ընթերցվածք Բողոս Արաքյալի թուղթը քաղաքացիներին 3:29-47. Իսկ եթե դու Քրիստոսինն եք, ուրեմն Աբրահամի սերունդն եք, ժառանգներ ըստ խոստման։ Այս բանն եմ ասում, որքան ժամանակ որ ժառանգ երեխա է, ավելին չէ քան ծառան, թեպետ և ամեն ինչի դեր է, բայց նա խնամակալների և վերագացուների ցերկի դագ է մինչև հոր սահմանած ժամանակը, նույնպես և մենք։
մինչ երեխա էինք, բնությամբ տարերային ուժերին էինք ծարայում. Իսկ երբ ժամանակը իր լրումին հասավ, Աստված ուղարկեց իր որդուն, որը ձնվեց կնոջից և մտավ օրենքի տակ փրկելու համար նրանց, որ օրենքի տակ էին, որպեսզի մենք որդեգրություն ընդունենք. Եվ որովհետև դուք որդիներ եք, Աստված մեր սրդերի մեջ ուղարկեց իր որդու հոգին, որ ահաում է Աբա Հայր, ուստի ծառայես այլ որդի, և եթե որդի ես, ապա և ժառանգ Աստուծո։ Մեր առաքելությունը ժանտագելու համար սխմել այստեղ, գայքեջ այցելելու սխմել այստեղ, բաժանորդակրվելու կամ աղոթքի խնդրանքի համար սխմել այստեղ, Աստված օրհնել հայ եկեղեցին։